Հարգելի հեռուստատիտողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվական ծառայությունը 1 ժամում 1 հաճախականությամբ շարունակում ենք ներկայացնել այն բոլոր իրադարձությունները, որոնք այսօր ուրախացնում են վանաձորցիներին եւ բոլոր նրանց, ովքեր եկել են միասին տոնելու բարեկամության քաղաք Վանաձորի օրը։ Այսօր իմացանք, որ 200 նոր աշխատատեղ պետք է ստեղծվի Վանաձորում, տեղի ունեցավ 1 գործարանի հիմնարկել արարողություն։ Այստեղ է վարչապետ Կարեն Կարապետյանը աշխատանքային այցով, այցը համընկել է նաև Վանաձորի օրվա հետ եւ նաեւ լսել ենք վարչապետ Կարեն Կարապետյանի շնորհավորանք ուղղված վանաձորցիներին։ Տեղի է ունեցել բարեկամության երթ, մի շարք տոնական միջոցառումներ, Անատոլի Ավետյանի ցուցահանդեսը Վանաձորի կերպարվեստի թանգարանում։ Մեկ խոսքով, շատ բուրըն օր է եւ ամենակարևոր միջոցառումներից մեկն էլ թերևս ժամը 18-ին է, ուղիղ 1 ժամ անց Հայքի հրապարակում տեղի կունենա ռեինկարնացիա այի բացառիկ համերգը։ Այս կապակցությամբ մեր տաղավարում հյուրընկալել ենք Նարե Աղաբաբյանին, ով հանդիսանում է ռեինկարնացիայի արտ մենեջեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ համերգից բարացիորեն ռոպեներ առաջ ժամանակ գտաք մեզ համար։ Նախ ձեր շնորհավորանքը վանաձորցիներին։ Ողջունում եմ ձեզ եւ ամբողջ ռեինկարնացիա production-ի կողմից շնորհավորում եմ ձեր քաղաքի տոնի կապակցությամբ։ Եվ այդ տոնը մենք զգացինք անմիջապես քաղաք մտնելուց, ժապավեններ, մարդկանց բազմազանություն։ Ես ցանկանում եմ, որ այդ հանդավարությունը միշտ լինի եւ միայն լավ բաներ սպասվեն այս քաղաքին։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվ ռեինկարնացիան իհարկե միշտ սպասված է եւ որքան էլ սպասված է, մեծ անակնկալ է, որ այսօր փաստորեն բոլորը, բազմաթիվ մարդիկ, ինչպես Վանաձորից, այնպես էլ Լոռու մարզից, 300 000 բնակիչ ունի մարզը, բազմաթիվ մարդիկ կգան եւ փաստորեն կունկնդրեն այդ հաճելի երաժշտությունը։ Ինչպես ստացվեց, որ ստացվեց այս ամենը։ Շատ հանկարծակի մեր համար էլ էր անակնկալ, որ այսպես արագ ստացվեց, քանի որ շատ ամիսներ առաջ մենք գնացինք բոլոր մարզերում հանդիպումների, քանի որ բարեգործական հիմնադրամ ենք ստեղծել, որը հենց ռեինկարնացիա է կոչվում, եւ հերթական այցի ժամանակ, երբ որ եկանք եւ արդեն այց կատարեցինք Վանաձորի դպրոցներ երաշտական, նաեւ համընկավ այդ օրը այն հրավերի հետ, որը քաղաքապետն էր մեզ համար նախատեսել, եւ այդ օրը մենք ստացանք առաջարկ, որ հենց հոկտեմբերի 7-ին քաղաքի օրը լինի նաեւ ռեինկարնացիայի մենահամերգը։ Շատ լավ, եւ ովքեր են աջակցում այս նախաձեռնությանը։ Մեզ աջակցեց եւ քաղաքապետարանը Վանաձորի եւ մշակույթի նախարարը, ինչի համար շնորհակալ ենք։ Շատ լավ, եւ ինչ անակնկալներ են սպասվում ժամը 18:00-ից սկսած հետաքրքիրը։ Ինչպես գիտեք, կամ երևի չգիտեք, ռեինկարնացիան շոու ծրագրեր չի պատրաստում, քանի որ մենք մեր անակնկալը հենց մաքուր երաժշտություն, լավ երաժշտություն, բարի լիցքեր հաղորդելն է, ինչպես որ գրված են մեր բոլոր երգերը այդ նույն տրամադրությամբ Ռոլանդ Գասպարանի միջոցով, նպատակը մեկն է՝ մարդկանց եւ լավ երաժշտություն մատուցելը եւ ինչ-որ բարություն մտցնելը բոլոր մարդկանց մեջ, կամ եթե նրանց մեջ կա, վերհանելը եւ միայն դրական լավ մտքերով լիցքավորելը։ Շատ լավ, եւ ինչպես դիմավորեցին ռեինկարնացիային Վանաձորում, գոհ եք ընդունելությունից։ Այո, շատ գոհ ենք, քանի որ մենք մտանք, մեր մեքենան հենց մտավ հրապարակ, մենք այն ձայների ներքո մտանք, երբ որ ասում են ռեինկարնացիա եւ բազմությունը, ինչ որ ուրախության ձայներ հանում, դա շատ հաճելի էր, եւ մենք էլ ենք շատ լավ տրամադրված։ Ի դեպ ասեմ, ամբողջ ճանապարհին ինչ որ Վանաձորի հետ կապած բաներ ենք հիշում, ու երաժիշտներն էլ շատ ոգևորված են, քանի որ մեր ժողովուրդը թերևս Հայաստանի մարզային համայնքները ամենաբարի, ամենամաքուր ու անկեղծ մարդիկ են, ու մեր համար շատ ուրախալի է, որ պիտի իրենց համար նվագեն։ Եվ հարգելի հեռուստատեսողներ, բառացիորեն 55 րոպե մնացել ռեինկարնացիայի Վանաձորյան համերգին, որը տեղի կունենա Հայքի հրապարակում։ Շտապեք Հայքի հրապարակ, հորդորում ենք, որովհետև շատ հետաքրքիր է լինելու, կարծում եմ, եւ սա գլխավոր միջոցառումն է Վանաձորի օրվան նվիրված, որին էլ հաջորդելու է փաստորեն հրավառությունը։ Ես տեղեկացնեմ նաեւ, որ Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերությունը ժամը 18-ից սկսած 2 ժամ շարունակ ուղիղ հեռարձակելու է համերգը։ Եվ մենք ընթացքում խոսեցինք փաստորեն բարեգործական ծրագրի մասին, իհարկե փոքրիկ ակնարկեր, ուզում եմ մի քիչ բացենք փակագծերը եւ ինչ նոր, ինչ ծրագրեր կան առհասարակ մարզում։
Ծրագիրը շատ պարզ է, մեր առաջին նպատակն է Հայաստանի մարզերի այն բոլոր երաշտական դպրոցներին աջակցելը, որոնք դերակարիք ունեն, իսկ շատ մեծ քանակությամբ դպրոցներ կան, որոնք ունեն կարիքը իսկապես։ Մենք այցելել ենք շատ տարբեր դպրոցներ, գրանցել ենք, թե որ դպրոցում ինչի կարիք կա, և անգամ այս վերջերս առաջին համերգը եղավ բարեգործական ԱՄՆ-ում Լոս Անջելեսում, որի ժամանակ հանգանակություն եղավ և որոշ մարդիկ գումարներ փոխանցեցին, որոնք արդեն կնախատեսվեն բարեգործական մեր արշավի համար, և դա շարունակվելու է, նաև մարզային տուր ունենք, որի ընթացքում նորից այդ նույն ծրագիրը կշարունակվի, հաջորդը կլինի Գյումրիում, նախատեսվում է, դեռ հստակ չի, բայց հաջորդը Գյումրիում կլինի, և փորձում ենք համարյա բոլոր մարզերում լինի այդ համերգը։ Շատ լավ, ավելացնելու որևէ բան ունեք։ Սիրով կսպասենք բոլոր նրանց, ովքեր սիրում են ռեինկարնացիա, և նաև նրանց, ովքեր չեն սիրում կամ չեն ճանաչում, եկեք և կարծում եմ գոհ կլինեք այդ բարի լիցքերից։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, մաղթում ենք հաջող համերգային ծրագիր և շատ ծափեր։ Ձեզ ենք շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ զրուցակիցս Նարե Աղաբաբյանն էր, ով հանդիսանում է ռեինկարնացիայի արտ մենեջեր, հիշեցնեմ նաև, որ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը ուղիղ արդեն փաստորեն 53 րոպեից կսկսի ուղիղ եթերում հեռարձակել ռեինկարնացիայի համերգը։ Մենք վաղ առավոտից 1 ժամ 1 հաճախականությամբ տեղեկացնում ենք, թե ինչ է կատարվում Վանաձորում, այդ 2 ժամվա ընթացքում մոլորակ լրատվական ծառայությունը փաստորեն կունենա դադար, որից հետո ժամը 20-ին և 21 00-ին, ու դրանից հետո կրկին 1 ժամ 1 հաճախականությամբ կներկայացնենք իրադարձությունների զարգացումները։ Չենք մոռանում ուղիղ միանալ ժամը 18:00-ին, և այժմ առաջարկում եմ դիտել տեսանյութ երթի մասին, որտեղ նաև օգտագործվել են անօթարչու թռչող սարքի բացառիկ կադրերը։ Դիտենք և փաստորեն սպասենք, թե երբ կսկսվի ռեինկարնացիայի համերգը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Վանաձոր այսօր 17-րդ անգամ տոնում է քաղաքի օրը, Հայաստանում առաջին անգամ քաղաքի տոն որպես այդպիսին նշվեց Վանաձորում։ Հազարամյակների պատմություն ունեցող բնակավայրը, 92-ամյա քաղաքը այսօր բարեկամ է աշխարհի 9 քաղաքների հետ։ 8 հրապարակների քաղաքի տոնը շարունակվում է բարեկամության երթով։ Լոռվա հրապարակից հյուրերն ու վանաձորցիները շարժվում են դեպի Հայքի հրապարակ։ Քաղաքի գլխավոր փողոցը զարդարված է Վանաձորի քույր քաղաքների պետությունների դրոշներով, որոնք խորհրդանշում են ժողովուրդների ու քաղաքների միջև բարեկամական սերտ կապերն ու համագործակցության հետագա հեռանկարները։ Ամեն քայլափոխին գեղարվեստական համարներ, մշակութային ու ազգային կոլորիտը ներկայացնող նմուշներ։ Հյուրերի կազմում են վարչապետ Կարեն Կարապետյանը, մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, պաշտոնատար Այլան Ձինգ, պատվիրակություններ քույր քաղաքներից։ Վանաձոր, հայրենիքի քաղաք, Վանաձոր,
Եթե կավարտվի Վանաձորի սրտում հայկ հիրապարակում որտեղ եւ կմեկնարկի քայքի տոնին նվիրված գլխավոր միջոցառումը։ Պաչամադինյան, Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։